Ողջ երկիր մոլորակի վրա ինչքան ծնունդ ու մովսեսցիներ կան, բոլորն են մովսեսցի են։ Մենք չունենք դերսի ներսի։ Ես ասել եմ, բոլորն են մովսեսցի են։ Իսկ սոցիալական վիճակն այսօր մարդկանց թելադրում ապագան։ Ով հնարավորություն ունի ներսում, գոյատևելու գոյատևում, ով չէ, դերսի հետ ակապում իր կյանքը դերսում են ապրում։ Բայց հաստատական, որ բոլորի ուշադրությունն է յուղի վրա է, դերսից արտադիտը։ Որտեղ պահպանություն են կազմակերպել, ֆինանսավորումը հոսկաբնակների կողմից, ամսական 90,000 դրամ, ամսական 3 անգամ 10-օրյակում է պահպանություն կազմակերպել։ Ահագին աշխատանքներ են կատարում ընդեղի գումարների հաշվին, որտեղ բյուջեն այսօր սուղա։ Ազիվ աշխատավարձի է երիկը, մեկ է մեկանի բարեկարտման գործերի։ Հարևան գյուղերում ցանկատարածություններ, այգիներ կան, որ չէին մշակվում, այստեղ ինչ դրություն։ Աջի մի տուն կա, անցած տարի 142 հեկտար երևացի չգիտեմ ովքեր այգիներ կա, աշնանացան ենք ունեցել, ես տարի արդեն 200-ն անցել, 210 հեկտար մոտավորապես աշնանացան ունենք։ Ուղղակի ունենք կոմբայնի խնդիրը, որ ընթացքում է, պետք որ լուծ կոմբայն ունենանք, արդեն եկող տարի ավելի կբարձրանա։ Կարողանում ենք մշակել հակառակորդի։ Մի մասն այգիների մշակվում, հիմնական երևի 20-25%-ն է մշակվում, վտանգավոր գոտում է, բայց այդքան չէ, իսկ մնացած տարածքները լրիվ հիրավի տարածք։ Մանկապարտեզ ունենք։ Ունենք 40 երեխա ունենք։ Ոսես միշտ են զարգացած այդ։ Այդ ինգոնց հաջող։ Իսկ պանավալ են այդ հստակ աշխատատեղ, հայ թե մոտավոր փորձենք հասկանել։ Հստակ աշխատատեղ եզոր գյուղապետարան իմ աշխատակազմա 20 հոգի, մանկապարտեզում 10 հոգի էլ մեր ենթակայության, մեկ էլ դպրոցն է, ուրիշ աշխատատեղ չկա, մեկ էլ մասնավոր